Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության падգամավոր Տաթևիկ Հայրապետյանին։ Բարև ձեզ Տիկին Հայրապետյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի։ Տիկին Հայրապետյան, օրերս Ադրբեջանի նախագահ Ալիևը հերթական հակահայ հայտարարություն արեց, ըստ էության անդրադառնալով Հայաստանի նախորդ եւ ներկայիս իշխանություններին, հաշվի առնելով այն, որ Նիկոլ Փաշինյանը ըստ էության խնայում է Ալիևին, պարբերաբար տարբեր ամբիոններից նրա մասին ասում է կիրթ է, կառուցողական է, ինչը շատ է քննադատվում ընդդիմադիր դաշտի կողմից հատկապես։ Դուք էլ ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը այդ քայլով դիվանագիտական ժեստ է անում։ Ալիևը ինչու չի գնահատում այդ դիվանագիտական ժեստերը։ Ես կարծում եմ մենք գործ ունենք երկու բոլորովին այլ համակարգերով, համակարգերի վրա հիմնված պետությունների ղեկավարների հետ։ Նույն մեր եթերից առաջ ուղղակի վերընթերցում է Ալիևի այդ հայտնի ելույթը եւ յուրատեսակ զուգահեռ իմ մտքով անցավ, որ Ադրբեջանի նախագահի ելույթը մեծ հաշվով ոչնչով չի տարբերվում ժամանակին Մուամմար Քադաֆիի կամ Սադամ Հուսեյնի ելույթներից, որոնք խոսում են ժողովրդավարության մասին որպես չարիք։ Այսինքն դա բռնապետի լեքսիկոնին հատուկ, բռնապետի վախերը արտահայտող ելույթ է։ Բնականաբար ես մնում եմ իմ համոզմամբ, որ այ որոշակի ժեստեր արվում են նաև վարչապետի կողմից դիվանագիտական տեսանկյունից, այն որ Ադրբեջանի նախագահը դա ձեր նշածով չի գնահատում, միայն վնասում է իրեն, որովհետև Ալիևի այդ ելույթի վերաբերյալ իրենց մտահոգությունները նաև արտահայտվեցին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հենց 3 հրապարակած մամլոյհաղորդագրության մեջ, եւ ես կարծում եմ այդ հռետորաբանությունը որքան մենք քննարկենք երկրի ներսում եւ տարբեր վերաբերմունք արտահայտենք դրա հետ կապված, միևնույն է դա առաջին հերթին վնասում է հենց Ադրբեջանին եւ ակնհայտ է դառնում, որ Ալիևի ելույթը իսկապես որպես բռնապետի իր բոլոր վախերի արտացոլումն է։ Տիկին Հայրապետյան, բայց համանախագահների հայտարարության մեջ ըստ էության հավասարության նշան է կարծես թե դրված։ Դա ձեր կարծիքով ուղղված էր բացառապես Ադրբեջանի, այնտեղ ասում է, որ մտահոգությամբ են արձանագրել, որ վերջին սադրիչ եւ հրահրող հռետորաբանությունը եւ տեղում իրավիճակը փոխելուն ուղղված հնարավոր քայլերը կարող են խափանել կարգավորման գործընթացը։ Դե եկեք որ ասում եմ ծուռը նստենք դուզը խոսենք, ովքեր են որ կողմից են հնչել նման հայտարարություններ։ Մենք դա գիտենք, բայց ինչու հասցեական չի այս հայտարարությունը, որովհետեւ նախկինում լինում էին դեպքեր, երբ կոնկրետ Ադրբեջանին էին կոչ անում։ Չէ, ես կարծում եմ միշտ դրանք եղել են ավելի ընդհանրական եւ բալանսավորված, բայց միշտ դրանք կողված են եղել Ադրբեջանին հստակորեն, որովհետեւ բնական համանախագահները փորձում են ավելի զգուշավոր լինել, հասկանալով իրենց առաքելությունը եւ մթնոլորտի առողջացման ուղղված իրենց քայլերը փորձում են զգուշավոր լինել, բայց այնքան ակնհայտ է, որ դա Ադրբեջանին ուղղված, եթե ադրբեջանական կողմն է նման հայտարարություններ անում, բնականաբար Ադրբեջան հիշեցրեք ինձ մեկ դեպք, երբ հայկական կողմերից որևէ մեկ Արցախից կամ Հայաստանի Հանրապետությունից նմանատիպ կոչեր են հնչել ռազմատնենջ։ Մենք մշտապես խոսում ենք խաղաղության, խաղաղբանակցությունների, խնդրի խաղաղ կարգավորման անհրաժեշտության մասին եւ ի ուրախությունից դա նաեւ արտացոլվեց վերջին հայտարարության մեջ, այսինքն այն օրակարգը, որի մասին մենք նաև առիթ ենք ունեցել միմյանց հետ քննարկելու եւ խոսելու այս տաղավարում, դառնում է միջազգային օրակարգի մի կարևոր մաս, որը վերաբերում է մթնոլորտի առողջացմանը։ Սկզբում բոլորը փոքր-ինչ վերապահումով էին մոտենում, ինչի մասն է խոսքը, բայց առանց համապատասխան մթնոլորտի ստեղծման ուղղակի բանակցություններ հնարավոր չեն, այսինքն նախարարի արտահայտած այն դրույթը, որ ես չեմ բանակցելուց այս հետատրճանակին ճակատին պահած, գնալով դառնում է միջազգայինների համար ավելի քան ընկալելի, ավելին դրա վերաբերյալ հողումներ են համապատասխանում։ Բայց Լավրովի հայտարարությունից հետո հայտնի շրջանառության մեջ դրվեց հենց մեր կողմից նորից բանակցություններ տերմինը։ Այսինքն Զորապ Մնացականյանը ասաց, որ կան բանակցություններ, Նիկոլ Փաշինյանը ասաց նախկինում ինչով էր պայմանավորված, որ դրանք խորհրդակցություններ էին անվանում։ Ես կարծում եմ այստեղ փոքր-ինչ տարընթերցումների տեղիք կա, կամ բանակցություն չկա, ինչն ենք մենք որակում, բանակցություն ինչը չենք որակում։ Խոսքը այսպես կոչված իր փաստաթղթի առկայության մասին է, կա այդ փաստաթուղթը սեղանի։ Եթե մի մասը քննարկողների մի մասը մտածում է, որ առանց փաստաթղթի չկա բանակցություն, ուրեմն կարող ենք ասել, որ չկա բանակցություն, որովհետև չկա փաստաթուղթ։ Եթե մենք ասում ենք, որ կա բանակցություն, անգամ երբ չկա փաստաթուղթ, բայց կա քննարկում միջավայրի մասին, ուրեմն կա բանակցություն։ Այսինքն ընկալումների խնդիր է, պետք է հստակեցնենք մեր ընկալումները, ինչպես ենք մենք որակում բանակցությունը կամ ինչն ենք մենք կոչում բանակցություն։ Այսինքն կան բանակցություններ։ Այսինքն կան որոշ իհարկե կան քննարկումներ, եթե քննարկումներ չէ,
բանակցություններ կան թե ոչ։ Դուք ասեք բանակցությունների վերաբերյալ ձեր բնորոշումը, ես ասեմ կան, ձեր նշած բանակցությունները թե Տեսեք, չկան։ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունից մի հատված կարդամ եւ բարձրաբանենք ըստ այդմ։ Համանախագահների հայտարարության մեջ ընդգծել են կարևորություն այնպիսի մթնոլորտի ձևավորման, որը կնպաստեր խաղաղությանը եւ կլիներ բարենպաստ առարկայական բանակցությունների համար։ Ինչ առարկայական բանակցությունների մասին են խոսում համանախագահները։ Այն ինչի մասին մենք ենք խոսում։ Տեսեք, մենք ասում ենք գնացինք օրակարգով եւ որոնք էին այդ կետերը՝ միջավայրի բարելավում, Արցախի վերադարձ բանակցային սեղան եւ առարկայական բանակցություններ, այսինքն խոսակցություն խաղաղության մասին, ինչպես ենք մենք հասնում դրան։ Մենք դեռևս գտնում ենք շատ նախնական փուլում, երբ որ ընդհանրապես փորձում ենք միջավայրի կարգավորման մասին խոսել, ինչ որ փուլերում դա աշխատում է, ինչ որ փուլերում Ադրբեջանը կրկին հունից դուրս է գալիս եւ նմանատիպ հայտարարություններ անում, խախտելով ամբողջ տրամաբանությունը։ Բնականաբար մենք շարունակում ենք նաեւ խոսել Արցախի վերադարձի մասին բանակցային սեղան։ Առարկայական բանակցություն ասելով ես հասկանում եմ, երբ որ բոլոր երեք կողմերը կնստեն նույն սեղանի շուրջ եւ կդրվի օրինակ փաթեթ կամ քննարկում, արդյոք մենք համաձայնության գալիս ենք այս փաթեթի շուրջ թե չէ։ Քանի դեռ չկա նման բան, չենք կարող խոսել ձեր նշած առարկայական բանակցության մասին, բայց այն, որ խոսվում է մթնոլորտի մասին, այն, որ կողմերը իրենց դիրքորոշումները շարունակում են առաջ մղել, դա խոսում է ռեալ քննարկման մասին, իհարկե։ Իսկ կարծիքներ կան, որ արդեն ժամանակն է այսպես փոքրինչ կոշտացնել մեր հայտարարությունների մակարդակով, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների մակարդակով Ալիևի վերաբերյալ, որովհետև նա չի գնահատում, դուք էլ ասացիք, որ այդ դիվանագիտական ժեստը չի գնահատվում։ Ժամանակը չէ՞ մի փոքր ավելի կոշտ դիրքերից հանդես գալ։ Տեսեք, պետք է հասկանալ նաև, որ մենք միայն Ադրբեջանի հետ չենք բանակցում, մենք որոշակիորեն նաև մեր թեզերը միջազգային հանրությանն ենք ներկայացնում, եւ բնականաբար ես կարծում եմ նաև նախկինում, գիտեք, հնչել են տարբեր հայտարարություններ, օրինակ նոր պատերազմ, նոր տարածքներ, որը երբեք մինչ այդ չէր հնչել, այսինքն որոշակի նախազգուշացումներ Ադրբեջանի, որ իր արկածախնդրությունը շատ դաժան հետևանքներ է ունենալու Ադրբեջանի համար, բայց պետք է հասկանալ, թե որքանով որ փուլում այդ կոշտացումը օգուտ Հայաստանի է ծառայում, թե ոչ։ Եթե մենք ուղղակի պետք է վերկենանք Ադրբեջանի մակարդակի ռազմատնչ հայտարարություններ անենք եւ հետո մեզ քննադատեն դրա համար, ես կարծում եմ մենք ոչինչ չենք շահելու։ Եթե մենք կարող ենք ավելի խելամտորեն, ավելի դիվանագիտորեն մեր նշած օրակարգերը դարձնել միջազգային օրակարգի մեզ, ապա մենք շահում ենք բնականաբար։ Ինչ քայլեր են արվում այդ ուղղությամբ։ Դե հենց միասին որ քննարկեցինք համանախագահների հայտարարությունը, վերջին շրջանի բոլոր հայտարարություններում խոսվում է միջավայրի առողջացման մասին։ Այդ հարցը Հայաստանն է բարձրացրել, միշտ չկա համապատասխան միջավայր խաղաղության նախապատրաստելու համար, կամ նույն ձևով որ խոսում ենք փոխվստահության մեխանիզմներ եւ նաեւ Վիեննա, Սանկտ Պետերբուրգ պայմանավորվածություններ, այստեղ կա Կասպերշիկի Գրասենյակի կարողությունների ընդլանման, տեխնիկական վերազինման մասին դրույթ, ես իհարկե կցանկանամ, որ հետագա մենք մեր քայլերով նաեւ մենք հասնենք նրան, որ հղում կատարվի ուղղակի Վիեննայի, Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություններին, որոնք Ադրբեջանը շարունակորեն շղթում է ընդունել եւ դրանով նաեւ առաջ։ Այսինքն դրանք օրակարգում են դեռևս, որովհետեւ ձեզ մեղադրում են դրանք օրակարգից դուրս մղելու համար։ Դրանք երբեք օրակարգից դուրս չեն եկել եւ ուղղակի այստեղ խնդիրն է արդյոք Ադրբեջանը ամբողջությամբ ընդունում է, թե օրինակ մի դրույթ ընդունում է եւ հետո վաճառում դիվանագիտորեն մեզ վրա ասելով այն փոքր դրույթ ընդունել եմ, ուրեմն ամբողջը ընդունել եմ, մենք ասում ենք, չէ, ամբողջն ես ընդունում։ Իսկ ամբողջը Ադրբեջանը չի ցանկանում ընդունել, բարձ այնտեղ տարբեր կետեր կան, բայց դրանք չեն կարող օրակարգից դուրս գալ, դրանք փոխվստահության մեխանիզմների այդ զամբյուղի կարևոր հիմնակարերն են հանդիսանում, բնականաբար դրանք օրակարգում են։ Տեսեք, Տիկին Հայրապետյան, Ադրբեջանից հնչող հայատյաց հայտարարությունները նորություն չեն, բայց Ադրբեջանի հարցերով զբաղվող շատ փորձագետներ, ռազմական փորձագետներ նշում են, որ Ալիևը հիմա ավելի ինքնավստահ է դարձել, իրենց խոսքերից մեջ բերեմ, իսկ նախկինում հայկական կողմից նրա հետ աշխատում էին մարդիկ, ովքեր ունեն հաղթողի հոգեբանություն, ովքեր գիտեն ռազմական հաղթանակի, Թուրքին նաև Ալիևներին հաղթելու բանաձևը եւ հաղթողի կարգավիճակով բանակցում էին Հեյդար Ալիևի, ապա Իլհամ Ալիևի հետ։ Համաձայն չեք այս դիտարկումների հետ։ Ես այդ բոլոր մարդկանց կասեմ, որ այդ պատերազմը հաղթել է հայ ժողովուրդը եւ անձնավորել հաղթանակը ես համարում եմ այն թույլատրել։ Ունենք մենք մեր հերոսները բնականաբար, որոնք աչքի են ընկել իրենց քաջագործություններով, բայց հաղթանակի կրողը հայ ժողովուրդն է, անկախ թե ով կլինի իշխանության եւ ով կփոխվի իշխանությունը, ով կլինի ընդդիմությունը։ Հաղթանակի կրողը մնում է ժողովուրդը եւ եթե մենք ուշադրություն դարձնենք նաեւ Ալիևի վերջին ելույթին, ապա կտեսնենք, որ դա ինչ որ զորամասում էր իհարկե արվում եւ ինչ է Ադրբեջանի նախագահը փորձում անել, քանի որ ինքը շարունակ դիմում է եւ
պարտված բանակին ինքը փորձում է այդ բարոյահոգեբանական մթնոլորտը առողջացնել, ինչ-որ հոսպիտալներ է կառուցում, զորահանդեսներ է անում, շքերթներ է անում, զինավարժություններ, դա պարտված բանակի հոգեբանությանը բարձրաց հոգեբանությանը վրա աշխատելուն ուղղված քայլեր են, որովհետև հաղթանակած բանակը նման ինքնահաստատման անհրաժեշտություն չունի, նա անհրաժեշտության դեպքում համապատասխան զորավարժություն է անում առանց ավելորդ շոուների, այսինքն Ադրբեջանը այդպես էր, ադրբեջանական բանակը իր ողջ պատմությունը հիմնված է պարտության վրա, եւ այդ պարտվողի հոգեբանությունը մեղմելու համար Ալիևը գնում է նման քայլերի, դա առնում է ոչ առաջին անգամ, ոչ վերջին անգամ, եւ իմ համար իհարկե անհեթեթության են հասնում նման պնդումները, որոնք իսկապես անհիմն են, որովհետեւ փորձել Ալիևի, ես ընդհանրապես կարծում եմ նաև որպես ոլորտի մասնագետ, որ Ալիևի ելույթները ներքաղաքական օրակարգի մաս չպետք է դառնան ներքաղաքական շահարկումների տեսանկյունից։ Ալիևի ելույթները մեզ համար գործիք են մեր միջազգային գործընկերներին, մեր թեզերը ել ավելի հիմնավոր տեղ հասցնելու համար։ Իսկ դուք այսքան տարի զբաղվում եք ըստ էության Ադրբեջանով եւ այս հարցերով, Ալիևի գործողություններում կամ հայտարարություններում, շեշտադրումներում փոփոխություններ նկատում եք, թե ոչ։ Ես ընդհանուր առմամբ կարծում եմ, որ իր նախկին գծի մեջ է, ուղղակի հիմա ինչ է փոխվել, որ Հայաստանը բնականաբար շատ ավելի ժողովրդավար երկիր է, հեղափոխությունից հետո այդ գործընթացներին Ադրբեջանի իշխանությունը, Ադրբեջանում ժողովուրդը ուշով հետևում է, քննարկումներ է անում, ես չգիտեմ, ես չեմ ասում, Ադրբեջանում օրինակ շատ ծանր են տարել Արցախի նորընտիր նախագահ Փաշինյանի երթմնակալությունը Շուշիում դրան մասնակցելը, վարչապետի մասնակցելը ամենաբարձր մակարդակով, իսկապես իրենք այնպես չի, որ բայց իրենց տեսանկյունից այն քաղաքականությունը, որը վարվում է, երթմնակալության արարողություն չէին մասնակցում։ Դուք ինձ հիշեցրեք, ես ճիշտ ասած փնտրել եմ, Շուշիում հաստատ չի եղել երթմնակալության արարողություն, իրանք առանձնահատուկ Շուշիի հանգամանքն են տարել, երթմնակալություն իհարկե եղել է, բայց թե մակարդակով մասնակցությունը, անկեղծ ասած, ես տեղեկություն չեմ գտել դրա մասին, ես ուղղակի չեմ կարող մեկնաբանել, ես վստահ եմ, որ եղել է մասնակցություն, բայց նաև արձագանքները հաշվի առնելով այդքան ծանր։ Այսինքն դուք կապում եք սա հեղափոխության հետ։ Ես կարծում եմ, որ հստակ այդ թեզը կա Ադրբեջանում, բոլոր, այսինքն Ալիևի ընդդիմացողները հստակ նշում են, ասում են Հայաստանը հեղափոխությունը օգտագործում է Ղարաբաղյան հարցում իր օգտին դիվիդենդներ շահելու համար։ Այդ թեզը այնքան հստակ է ներկայացված եւ բնականաբար Ադրբեջանի նախագահը փորձում է դա ժխտել, փակել, կոծկել, տարբեր տեսանկյունից ներկա, այ ժողովրդավարությունը ժողովուրդ ասած, այսպես ասած խոսակցական լեզվով Ադրբեջանում ինչպիսին է, որովհետև կարծիքներ կան, որ նաև ներքին այդ խնդիրներից սոցիալ-տնտեսական ծանր վիճակից իրավիճակը շեղելու համար է Ալիևը եւ Ադրբեջանի բարձրագույն ղեկավարությունը ըստ էության նույնիսկ ռազմական նաև նմանատիպ հայտարարություններ անում։ Ես կարծում եմ Ադրբեջանում մինչև համավարակը որոշակի ներքին process-ներ էին ընթանում, որոնք այս պահին կասեցվել են կամ առնվազն կանգնեցվել են նաև հնարավոր դեմքերի փոփոխության հետ կապված, բնականաբար սոցիալ-տնտեսական խնդիրներ առկա են ինչպես աշխարհում բոլոր երկրներում, որքան են դրանք հետագա ազդեցություն թողելու։ Բայց այնտեղ նավթի գների անկումը բավականին տեսանելի է։ Գումարվում է, բնականաբար Ադրբեջանի ինչ հիշում եմ, ինչ ուսումնասիրում եմ իրենց ներքաղաքական կյանքը Ադրբեջանի ներկայիս հանրապետության ամբողջությամբ Ղարաբաղյան խաղաքարտ օգտագործվում է ներքաղաքական խնդիրներ լուծելու համար, դա նորություն չէ, բնավ։ Իսկ սոցիալական բունտի վտանգ կա Ադրբեջանում։ Տեսեք, մի բան ասեմ, նույն կարանտինային ռեժիմը, որ հաստատվեց, չգիտեմ որքանով հետևել եք, շատ խստորեն փորձում էին դա պահել ոստիկանական ուժերով, ու այնպիսի տհաճ միջադեպեր են եղել, օրինակ, չգիտեմ, նույն բակերից մեկում մի քաղաքացու էին բռնել, վերևից քաղաքացու հարևանները աղբ էին շպրտել ոստիկանների վրա, հաջորդ օրը ներքին զորքերը ամբողջությամբ շրջափակել էին թաղամասը, հավաքել այդ մարդկանց ուղղակի իրենց տներից եւ տեղափոխել ոստիկանական բաժանմունքներ։ Այսինքն հիմա օրինակ Ադրբեջանում դիմակ չկրելը կամ ընդդիմանալ ոստիկանությանը Ալիևին ընդվզելու ինչ որ բանի հետ է արդեն ասոցացվում ու նշում է որ Ադրբեջանը վերածվում է բացառապես ոստիկանապետության, այսինքն Ալիևի գործիքը մնում է ոստիկանությունը, որի միջոցով ինքը ուղղակի այդ կադրերը պետք է ընդամենը տեսնեք իրենց որոշակի ընդդիմադիր մամուլի ներկայացուցիչներ ներկայացնում են, իսկապես այդ իրավիճակը, այսինքն այդ վախի մթնոլորտի խորացումը նաև
Միջալոց դա տեղ է գտել նաև Եվրոպայի խորհրդի Ադրբեջանի հարցով զեկուցողների տեքստերում, որը Ադրբեջանի ղեկավարությունը օգտագործում է կարանտինային ռեժիմը ներքին ճնշումներ իրականացնելու։ Մեզ մոտ էլ ասում են, մեր իշխանություններն օգտագործում են կարանտինի այս արտակարգ դրության ռեժիմը, որպեսզի հավաքներ թույլ չտան։ Հավաքներ այսպես թե այնպես ոչ մի երկրում առանձնապես թույլ չեն տալիս կարանտինային ռեժիմով, իսկ այդ ինչ հավաք պետք է եւ հեռավորություն պահպանելով մարդիկ իրենց բողոքի ակցիան, իրենց բողոքի ձայն են բարձրացնում։ Ես կարծում եմ ավելի քան այդ մարդիկ կարողացել են այս ընթացքում արտահայտվել, բարեբախտաբար ի բարօրություն իրենց Հայաստանում մամուլը ազատ է քային երբևէ եւ իրենք իրենց ձայնը հստակ կարողանում են տեղ հասցնել, իսկ եթե այդ հավաքների արդյունքում ինքներդ տեսակ բարգավաճ իմ գործընկերները ինչպես շղթայական վարակվեցին, եթե այդ հավաքների արդյունքում Բայց նաեւ իմ քայլից եղան վարակագիր։ Դե բնականաբար իմ քայլից էլ եղան վարակագիրներ, բայց ես նաեւ ասեմ, որ հաշվի առնելով, այսպես ասած, համամասնությունը, շատ ուրախ եմ, որ մեզ դիմակները պաշտպանեցին հենց նույն խմբակցության ներսում, որտեղ մենք բարբերաբար քննարկումներ անց ենք կացնում, բայց դիմակներին ու կանոններին հետևելը բնականաբար իր դրական օգուտ։ Տիկին Հարապետյան նորից գալով Ալիևի ելույթին շատ է քննարկվում, թե ինչու Նիկոլ Փաշինյանը իր խոսնակի շուրթերով հաստատության պատասխանեց ոչ թե Ալիևին, այլ Սերժ Սարգսյանին, որ անդրադարձել էր Ալիևի հայտարարությանը։ Դա ինչով էր պայմանավորված։ Ես կարծում եմ նախ Սերժ Սարգսյանը իսկապես մեծ սխալ թույլ տվեց այդ հայտարարությանը անդրադառնալով, չգիտեմ, էմոցիոնալ էր դա, սպոնտան էր, սխալ ուղղորդում էր, նման տեքստով չէր կարելի հանդես գալ եւ փորձել իր ամբողջ զայրույթը կուտակված Ալիևի տեքստերով արտահայտել իշխանությունների հանդեպ շատ մեծ սխալ էր։ Ինչ վերաբերվում է արձագանքին, ապա մոտեցումները տարբեր կարող են լինել, անհրաժեշտ էր այդ արձագանքը, անհրաժեշտ չէր այդ արձագանքը, ես ուղղակի ավելի կփորձեմ կողմնակալ չլինել, այսինքն որևէ կողմին չհարել ու կասեմ, որ սկզբունքորեն կարծում եմ, որ Ալիևի հայտարարությունները ներքաղաքական քննարկումների առիթ չպետք է դառնան եւ որևէ կողմ չպետք է դա իսկապես բերի եւ փորձի, այսինքն Եթե Սերժ Սարգսյանը մի քիչ երկար թերթեր Ալիևի ելույթը կտեսներ, որ դրա ներքևում Ալիևն էլ իր խոհանոցում թաքնված փեսայի ապատեղեկատվությունն է օգտագործում իրենց դեմ, այսինքն Ալիևը ծաղկաքաղ էր արել ամեն ինչ եւ փորձել ուղղակի ներկայացնել Հայաստանում ստեղծված իրավիճակը որպես չարիք։ Դե ասում են, որ նա նաեւ Նիկոլ Փաշինյանի թեզերն էր կրկնում ըստ էության Ալիևը նախորդ տարիների վերաբերյալ։ Ես երբևիցե չեմ հիշում, որ Նիկոլ Փաշինյանը նաև որ Սարգսյանն էր արձանագրում միջազգային հարթակներում եւ այլ միջազգային հարթակներում Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ նախորդ կոռուպցիոներ ռեժիմից ազատվել է Հայաստանը եւ դա ըստ էության Ալիևը օգտագործեց իր ելույթում։ Ալիևը փոքրինչ այլ որակումներ էր տալիս իրականում, եթե խոսեր ուղղակի կոռուպցիոներների մասին, դա բոլորովին այլ կլիներ, բնականաբար Ադրբեջանի հենց քաղաքացիներին նյարդայնացնում է, որ Հայաստանում պայքար է գնում կոռուպցիայի դեմ, իսկ իրենց բռնապետությունն ներքաշված է կոռուպցիայի մեջ եւ Սարգսյանը իր տարիների մասով էր արձագանքում, որ Նիկոլ Փաշինյանը եթե ՄԱԿ-ի ամբիոնից այսպես է ասում, Ալիևն էլ դա օգտագործում է։ Բայց Նիկոլ Փաշինյանի արձագանքում ընդհանրապես Ալիևի մասին ոչ մի խոսք չկար եւ ըստ էության Սերժ Սարգսյանը շատ, ասում եմ, շատ սխալ քայլ արեց։ Երևի հավանաբար դրան արձագանք պետք էր, հետագա դրա սրացումները կանխելու նպատակով, բայց ասում եմ, ես սկզբունքորեն կարծում եմ, որ անկախ քաղաքական հայացքներից եւ եթե չեմ սխալվում դա նաեւ մեր ֆրակցիայի ղեկավարի տեքստում էր տեղ գտել, որ մենք պետք է ուղղակի ցույց տանք, որ անկախ մեր տեսլականների տարբերություններից, անձնավորված դիրքորոշումներից կամ տարբեր մոտեցումներից անվտանգային հարցերում մենք պետք միասին Տեսնության հանրապետականներն էլ են դա ասում, հիմա Արտակ Զաքարյանից մի մեջ բերում եմ ուզում անել։ Մեծ զրույցում ասել էր, որ Արցախի հարցում որքան էլ բարդ իրավիճակի մեջ հայտնված լինեն իշխանությունները, պետք է օգնել բանակցողներին եւ փորձել դուրս գալ այդ իրավիճակից։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի Նիկոլ Փաշինյանը գոնե այս հարցում անկեղծ լինի Հայաստանի եւ Արցախի քաղաքական ուժերի հետ, այլապես վերջին պահին կարող ենք փաստի առաջ կանգնել եւ վտանգել խաղաղ կարգավորման հնարավորությունները։ Մտահոգվելու առիթներ ունենք թե չունենք Տիկին Հարապետյան։ Ես կարծում եմ, ես իրականում իհարկե եթե լինեն խնդիրներ, թող մեր ընդդիմախոսները ամենայն ազնվությամբ դա բարձրաձայնեն, բայց անկեղծ եմ ասում, փորձում եմ տեսնել որտեղ են տեսնում այդ խնդիրները։ Սա Լավրովի հայտարարությունից հետո էր ասվել։ Լավրովի հայտարարությունը կարծում եմ այնքան հստակ մեր նախարարը արձագանքել է, որ դրան հավելյալ ոչինչ իսկապես ավելացնելու չունեմ, այսինքն այդքան հստակ արձագանք, որ չկա, մեզ համար ընդունելի չէ, թեման փակված է,
Դրանից առավել ավելացնելու Տիկին Հայրապետյան Նիկոլ Փաշինյանը Ալիևին առաջարկում է ի վերջո հրապարակային համաձայնել իր առաջարկած բանաձևի հետ, որ Արցախի հարցում պետք է կարգավորումը այնպեսին լինի, որ ընդունելի լինի Արցախի, Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդների համար։ Այլ բանաձև չկա։ Հայաստանի իշխանություններն ունեն հստակ ձևակերպված առաջարկ 3 ժողովուրդներին։ Այսինքն Արցախի հարցի լուծման հստակ ձևակերպված առաջարկ, որպեսզի ասվի այս առաջարկն է եւ այն պետք է ընդունելի լինի կամ ընդունելի կլինի 3 ժողովուրդների համար։ Կարծում եմ դուք գիտեք ընդհանուր առմամբ տեսլականները, որով մենք առաջ ենք գնում, նաեւ վարչապետի այդ հայտնի թեզը, որը տարբեր այսպես ասած քննարկումների առիթ դարձավ Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Բնականաբար մենք բայց դա Ադրբեջանի ժողովրդի համար ընդունելի չի լինի Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Մենք կարծում ենք, որ անվտանգության հարցում մենք զիջման տեղ չունենք։ Իսկ որն է Ադրբեջանի ժողովրդի համար ընդունելի տարբերակը, այսինքն այն տեսլականը, որ իրենք են իրենց ժողովրդին ներկայացրել, ուղղակի բացառվում է։ Չէ, եթե դուք եք դա ասում, ըստ էության դուք մոտավորապես գիտեք, որ տարբերակ իրենց համար ընդունելի է։ Մենք կարծում ենք նախ եւ առաջ մարդիկ պետք է անկեղծորեն ուզեն գալ խաղաղության։ Եթե մարդիկ չեն ուզում այդ խաղաղությունը, իրենք չեն գտնելու այդ լուծումը։ Եթե իրենք ուզեն գտնել այդ լուծումը, համաշխարհային պատմությունը ունի այդ դեպքերը, երբ որ համապատասխան լուծումները բոլոր կողմերի փոխզիջումների միջոցով գտնվում է, բայց դա այն լուծումն է, որտեղ արդեն էսկալացիան բացառված է, այսինքն եթե մենք մտածում ենք օրինակ ամենաչնչին տարածքային, ամենաչնչին զիջումը պետք է բերի մեզ վրա նոր կրակոցների, բնականաբար մենք դա անգամ չենք էլ կարող դիտարկել։ Այսինքն բացառված է այնպիսի լուծում, որը Ադրբեջանն է տեսնում։ Եվ այդ լուծումը իրականում Ադրբեջան տեսնում է բացառապես ռազմական ճանապարհով։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը նաև հայտարարել է, թե երբեք չի բացառել, որ եթե Ադրբեջանի գործող վերնախավի հետ երկխոսությունը չստացվի, խոսել Ադրբեջանի ժողովրդի հետ, պարզ անկեղծ, այս հնարավորությունը մեր օրակարգում միշտ կա։ Եթե հայկական կողմը չունի հստակ ձևակերպված առաջարկ Ադրբեջանի ժողովրդին, ինչ է ասելու Նիկոլ Փաշինյանը նրանց եւ ինչպես է բացատրելու, որ պետք է գտնվի այնպիսի լուծում, որն ընդունելի կլինի 3 ժողովուրդների համար։ Տեսեք, ես մի զուգահեռներ եմ անցկացրել այն քննարկումների վերաբերյալ, որը առկա է եղել հայկական հասարակության եւ ադրբեջանական հասարակության ներսում, եւ տարբեր տարիներին անգամ իրականում այդ քննարկումները իմ կարծիքով շատ ավելի հետաքրքիր են եղել հայկական կողմում եւ դիսկուրսներ են առաջ բերել, այսինքն մարդիկ դիրքորոշում են արտահայտել, կողմ են ինչ որ լուծման, որը քննարկում է, չգիտեմ, նույն Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը կամ Լևոն Տեր-Պետրոսյանը, թե դեմ են այդ լուծմանը, այսինքն մարդիկ իրենց դիրքորոշումները արտահայտել են Ադրբեջանում երբեք չեն խոսել նրա մասին, թե ինչ են քննարկում։ Բնականաբար քննարկումները պետք է լինեն որոշակի փոխզիջումների վրա հիմնված։ Եթե այնտեղից բացառապես ռազմատենչ հայտարարություններ են հնչում։ Դա դրան նախ որ ասում եք ինչ է առաջարկելու Նիկոլ Փաշինյանը, ես կարծում եմ, եթե Նիկոլ Փաշինյանը գնա այդ քալի խոսելու ուղիղ Ադրբեջանի ժողովրդի հետ, ապա պետք է նախ դիսկուրսներ հրահրի ադրբեջանական հասարակության ներսում, որը Ալիևի համար շատ վտանգավոր է։ Ինչով է վտանգավոր։ Բնականաբար եթե սկսեն այն Ալիևը թույլ կտա, որպեսզի Նիկոլ Փաշինյանը գնա այնտեղ կամ չգիտեմ ինչ որ տարբերակով բնականաբար չեմ կարծում։ Դե բնականաբար համացանցը կարգելափակեն, հեռուստաընկերությունները եթեր չեն տա, ինչպես դա պետք է իրականացվի։ Իրականում կարծում եմ այդ մեսեջները որոշակիորեն տեղ հասնում են, նաև կան որոշակի շրջանակներ Ադրբեջանից դուրս գործող, որոնք ամեն ինչ անում են, որ այդ դիսկուրսները տեղ հասնեն, որտեղ դիսկուրսների առաջացումը բռնապետական ռեժիմների համար կատաստրոֆիկ են։ Եվ ամփոփելով մեր զրույցը, Տիկին Հայրապետյան, այս պահին բանակցություններում ինչ ունենք, ինչ իրավիճակ ունենք եւ դուք ասում եք մտահոգվելու առիթներ չունի հայկական կողմը, ինչ փուլում ենք։ Կարծում եմ հայկական կողմը պետք է ուղղակի համառորեն առաջ գնա իր օրակարգով։ Մթնոլորտ, համապատասխան փոխվստահության մեխանիզմներ, Արցախի վերադարձ բանակցային սեղան։ Սրանք են այն հիմնական կետերը, որով մենք պետք է առաջ գնանք եւ բնականաբար Արցախի վերջին ընտրությունները, նոր իշխանությունները, ինչ շատ օրինակ շատ գովելի եմ համարում, որ Արցախի նախագահը նաեւ Twitter-յան հարթակներում, տարբեր հարթակներում հստակ թեզեր է առաջ քաշում եւ այդ ակտիվությունը միայն գովելի եմ համարում ու նաեւ հետագայում երբ որ կարողանանք այս համավարակից դուրս գալ եւ ավելի ակտիվանա խորհրդարանական դիվանագիտություն, դա էլ իր հերթին լրացուցիչ հարթակ կտրամադրի
որպեսզի Արցախի մեր գործընկերները կարողանան նաև միջազգային տարբեր քննարկումների մաս դառնան եւ ներկայանան։ Մի ճշտում էլ բայց անեմ ամեն դեպքում համանախագահների հայտարարության հետ կապված այնտեղ նրանք դրական են գնահատել տեղերում հարաբերական կայունությունը եւ գոհունակություն են հայտնել, որ կողմերը շարունակում են օգտագործել ուղիղ կապի միջոցները, որպեսզի խուսափեն սրացումից։ Նիկոլ Փաշինյանի եւ Ալիևի միջև հաստատված ուղիղ կապի մասին է խոսքը եւ եթե այո, ապա դուք տեղյակ եք ինչի մասին են խոսում։ Այո, այդ ուղիղ կապի մասին է խոսքը, որը հայկական կողմի նախաձեռնությամբ է հաստատվել։ Ես ուղղակի որոշակի տեղեկություն ունեմ, որ որոշ դեպքերում այդ ուղիղ կապը իսկապես որոշակի հնարավոր սադրանքներ, էսկալացիաներ կարողացել է կանխել հենց ճանապարհին, այսպես ասած։ Շնորհակալ եմ զրույցի համար։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։